Ասես իրավունք թիվի տաղավարում հյուրընկալել ենք պահի ստազորի գնդապետ, ռազմական փորձագետ, Հայկն Հապետյան իշխանակացություն պարոն Հապետյան հրավերն ընդունելու համար, պարոն Հապետյան իրավիճակը նախընտրական գնալով ավելի լարվում է, հա, երեք մենք տեսանք ոչ, այսպես ասած, նախընտրական լեքսիկոն, վարչապետի պաշտոնակատարի կողմից, նա արդեն մեյդները փռելու և զենքերով միմյանց դեմ, այսպես ասած, ոչ թե բանավիճելու, այլ արդեն զենքերով միմյանց դեմ պայքարելու, այսպես ասած, կոչեր է անում։ Ինչ կասեք այս իրավիճակի մասին։ Լավ, շնորհակալություն հրավերի համար, եթե իր արած արտահայտությունները հարբած հոգի խանգարումի մեջ ընկած և շիզոֆրենիկի խոսքեր չգնահատենք, որտեղ կարող ենք նաև այդպես գնահատել, հա, այլ գնահատենք իր հոգեվիճակը այդպիսին է, բայց այն ինչի մասին ինքը բարձրացնում է, դա վականին այդպես մշակված սցենար է, ապա այդ սցենարը նոր չի մշակվել և երեք չառաջին օրը չէ, որ Փաշտոն Նիկոլը հասկացավ իրավիճակը ինչպիսին է և երեք արտահայտեց այն, ներառյալ նաև Նիկոլ Դավաճյան բղավող քաղաքացիներին բերման ենթարկել բռնություն, ենթարկել բռնության, մարդկանցից մեկը հիվանդանոցումը հայտնում է։ Սա վաղուց էր պլանավորված, իսկ պլանավորումը հիմնվում էր պարզ իրողությունները, իրողությունը հետևյալն է, ամենայն հավանականությամբ խորհրդան անցնելու են 4 ուժ, և այդ 4 ուժը անցնելու մասին ոչ թե սոցիոլոգիական հարցումներ, ուրեմն զրույցներ, քննարկումներ, դա չի, այդ 4 ուժը իրապես ունեն համախորներ մեզ բանակ, ունեն կայացած կառույցներ, ունեն կարուսչա մեքենա տարբեր կայքերով, սոցիալական էջերով, և իշխանությունն էլ դրան գումարած ունի ուրեմն նաև հարճական ռեսուրս, այդ 4 միավորը, որի մասին ես հիմա կասեմ, իրենք նաև իրապետում են որոշակի ֆինանսական ռեսուրս։ Սրանք են անհրաժեշտ կոմպոնենտներն են, որը գոնե նվազագույն հնարություն կտա ցանկացած ուժի իրականացնել քարոշությունն, իսկ քարոշությունը ինքը ծախս է, կազմակերպական գործընթացը, հավաքներ են, մարդկանց բացատրելը, տպագիր քարոշական միջոցներ են, որոնք որ մարդկանց փոխանցել, բոլորը մեծ փողերը։ Ան 4 ուժ։ Առաջինը հստակ դաշնակ։ Երկրորդը պատիվ ունեն դաշինք, երրորդը Մարգավաճ Հայաստան և չորրորդը կախ պայմանագիր։ Եվ հիմա այդ 4 ուժերից 3-ը բացառությամբ կախ պայմանագիրի կեցված կնդրսել անցնելուց հետո կախ պայմանագրի հետ գործընկերային հարաբերությունների վերաբերյալ և 3-ը ասում եմ, որ որևից է գործընկերային հարաբերություն չլինելու։ Այսինքն Փաշնյան Նիկոլը, եթե առաջին տեղն է գրանվարդ 50% պլյուս մեկ չի ավակում, ինչ-որ մեկ է դաշին կնքի։ Այդ 3 ասել են, մեր հետ չի կնքվելու։ Ավելին դրան միացել է ասողները նաև որոշակի շանսեր ունեցող հանրապետության առաջին նախագահի կուսակցությունը, Հայազգային կոնգրեսը, նրանք ևս ասել են, չէ՞։ Հա, սա ընդունում ենք մեր գնահատման հիմքում որպես իրողություն, երկրորդ իրողությունը։ Այնուամենայնիվ այդ սոցիոլոգիական հարցումները, որքանով որ արվում են փակ, արվում են մասնագիտական, արվում են մարդկանց հրամցնելու, այսինքն հարցումները 3 կարգ են դասակարգում։ Այդ երկրորդ փորձագիտական շրջանակների և հանրության ներկայացնող տոկոսներով Փաշնյան Նիկոլի իշխող կուսակցությունը 20-ից պակաս առավելագույն 30, այսինքն 50%-ը չի հաղթարում, սա ևս փաստ է, սա ընդունում ենք ևս փաստ։ Ճիշտ է, մի քանի այդպես հոգեկան հիվանդներ կան, հարբած մարդիկ կան, իրենց շատ հարազատ թմրամիջոց օգտագործող մարդիկ կան, իրենց դաշտից, որոնք ասում են 60-70% հավաքել, այդ մարդկանց տեղը հոգեբուժարաններն են, եթե իսկապես հոգեկան, եթե ոչ ապա համապատասխան բուժման առողջապահական հիմնարկներում, հարբեցողության կամ թմրամոլության դեպքում բուժվել, իրականության հետ, որից ահրիշ ունեցող բաներ ասում,
Հետևաբար Փաշինյան Նիկոլը հրաշալի հասկանում է եւ այն կուրատորները, որոնք որ կան։ Ինչու կուրատորներ, որովհետեւ մեկ-մեկ օր ասում Փաշինյան Նիկոլից իշխանությունը, ասում է, իսկ 18-ը Փաշինյան Նիկոլը վերջեց իշխանությունը, թե իրեն տվեց։ Տվեցին իրեն, Փաշինյան Նիկոլ իշխանությունը տրվել։ Եվ հետևաբար Փաշինյան Նիկոլը ընդունում է նաեւ երրորդ իրողությունը, որ ինքը 50% չի հավաքելու եւ ում հետ է դաշին կնքելու։ Առաջին 10 օրը տեսականն է, թե ինքան անգամ առաջին տեղն է գրավում, 10-ին ժամանակ է տանում կառավարություն կազմելու, չի կազմում, մյուս ուժերին է տրվում հնարավորություն եւ մյուս ուժերը վստահաբար կազմելու։ Այսինքն Փաշինյան Նիկոլը պարտվել է։ Հիմա այս հաստել իրողությունները աչքի առաջ ունենալով Փաշինյան Նիկոլի արմենյան քաղ տեխնոլոգները որոշել են ինչ անել։ Ուրեմն նախ, եթե Փաշինյան Նիկոլը նկարչությամբ 50% հավաքի, ապա դա շատ է հաջորդ օր, իսկ անդիմադիր այն ուժերը, ովքեր որ խորթան են ացը, գոնե նշած իմ երեք ուժերը, ներառալ նաև այս հակինը չեմ բացառում, Հայաստան կոնգրեսի փողոց նիշները, վստահաբար փողոց նիշները։ Եվ այդ ժամանակ դեռ հարցը, Փաշինյան Նիկոլը որքան արագ ճողոպրի, ինչու, որովհետև ուժային հրաման տալ կրակելու կոշտ բռնություն կիրառելու բազմահազարանոց ժողովրդի արդարացի պահանջ ներկայացնում մարդկանց վրա կարծում ուժայիններ հետ են կանգնելու, ընկրկելու են եւ ոստիկանությունը եւ ԱԱՀ-ն բանակը չի խառնելու, անում կրիմինալը։ Քաղաքացիական պատերազմ, թե մի նոր մարտի մեկ բանակը։ Կրիմինալ, կրիմինալ, որը կրիմինալը ինքը կրակոցներ արձակելու։ Սկզբունքը չի բացառում, որ այդ կրակոցները ինչպես ցանկացած գունավոր հեղափոխությունները պարագայում երրորդ կողմը։ ՆԱՏՕ-ի անդամ երկրների զինված ուժերի դիպուկաները, որոնք աշխատել են բազմաթիվ երկրներում, եւ Սիրիայում, եւ Ուկրաինայում, եւ Վրաստանում, դա առաջնական չէ։ Անգամ մեզ մոտ են աշխատել, շուտով իշխանապողությունից հետո կարծում եմ, որ եթե Ռոբերտ Քուչյանը հաղթում է, իր համար շատ կարևոր է 2008-ի մարտի 1-ի զոհերը, որտեղ կրակողները չհայտնաբերվեցին, զենքեր չհայտնաբերվեցին։ Ես առավել համոզված ասեմ, հաշվի առնելով այն պրակտիկան, որը արմուտք անում է, դրանք դիպուկահարներ էին կոնկրետ ՆԱՏՕ-ի անդամ երկրների։ Մեզ մոտ պատրաստվում է ոչ միայն մարտի 1, մարտի 1-ը լավագույն տարբերակը կլինի։ Մեզ մոտ չի բացառում նաև Մայդանի տարբերակը։ 100 հոգի եւ ներառան, որը այդ արումը թափելուց հետո, այո, չի բացառում, որ բերվի նաև քաղաքացական բախումների։ Եթե բախումների աշխարհագրությունը Հայաստանում մեծ եղավ եւ վիրավորների զոհերի քանակը առավել քան, ապա բախումները, այո, կարող է վերածվել քաղաքացական պատերազմ։ Պարոն Ապետյան, ցանով կբացատրեք նաև այն, որ նույն արևմտյան դեսպանատները, Միացյալ Նահանգների դեսպանատունը այս օրերին անգամ այս ատելության խոսքի վերաբերյալ, հա, որևէ դատապարտող հայտարարություններով հանդես չեն գալիս, այսինքն բոլորին ամեն ինչ ձեռնտու է եւ, այսպես ասած, իրենք իջել են ջրի հատակը։ Շատ ճիշտ դիտարկում եք։ Այո, հենց նաև կողմնակի անուղակի նման փաստեր հուշում են, որ կա սցենար։ Եվ այս սցենարը, քանի որ Փաշինյան Նիկոլը 51% չի հավաքելու, իսկ հաղթելու ինքը նկարչությամբ, թիվը նկարվելու աղակ է, 50-60% նկարելու է, ինչ որ մարդիկ փողոցին իջնելու եւ սկսելու են նախ այդ ցուցարարների նկատմամբ բռնություն, կրակոցներ, ձեզ շատ փորձ արվելու, կրիմինալով, վստահաբար կրիմինալով արվելու։ Մեկ օրինակ վերեմ, երկու օր առաջ Արսեն Թորոսյան Գերագույն Վիժվածքի թիմից մի վիժված կա, աշխատակազմի ղեկավարն է։ Նրան լրագրող հարց է տալիս, եւ եթե հիշեցում դարձնեք, այդ տեսանյութում Արսեն Թորոսյանը պաշտպանող 7-8 երիտասարդ կա, որոնց մեկն անվտանգության աշխատող, այդպես ասենք, իր ծառայական հագուստով։ Մյուսները այդպես մկանները մեծացրած թիկնախմբից են, 7-8 հոգի այդպեսին կան։ Այսինքն Արսեն Թորոսյանի անվտանգությունը կրիմինալի թիկնախումն է պահում։ Հա, այդ նույն կրիմինալը մարտի 1-ի սցենարով ստեղ կրակոցներ անելու։ Այդ կրակոցները նաև որպեսի հետևանքներ ավելի ծանրներ ժողովրդի համար աշխատելու է երրորդ կողմը։ Այս նորությունը ասում ՆԱՏՕ-ի դիպուկահարները։ Այդուք նշեցիք 4 քաղաքական հիմնական խաղացողների մասին, իսկ ինչ դերակատարություն է վերապահված մյուսներին, հա, օրինակ Լուսավոր Հայաստան, որը էլի պրոարևմտյան քաղաքական ուժը, էլի ինչ որտեղ կարծես հակասություն ունի այս իշխանության հետ, բայց նաև, այսպես ասած, փոճկա է գլորում նախկինների վրա։ Եկեք նայենք, այդ դեպքերը եթե եղան, հստակ դերաբաժանումներ կա։ Օրինակ, արևմտյան երկրների դեսպանները
այս պայծությամբ լրում են Փաշնյան Նիկոլի հրապարակային ուղղակի բռնության կոչերի հանդեպ որոնց չարքում նաև հանրապետության նախագահը նա շարքում դե հանրապետության նախագահը եթե նա շարքից է ինքը այդ թիմի տղա է այդ արեմեցյան ուժային կենտրոնների տղա է որին գործուղել են Հայաստանում աշխատելու պարբերաբար գործուղվում է հետո վերադառնում է իր մշտական եւ բնակության վայր եւ գրանցման վայր Ուրեմն արևմտյան դեսպանատները լռում են։ Այս լռությունը ինքնին հող է նախապատրաստում, որ վաղը չմիսուր, եթե այդ խոսքերը Փաշյան Նիկոլի կյանքի կոչեն, գիրառը, ապա այդ նույն դեսպանատները ևս լռելու են։ Սա առաջին, երկրորդ, կան այսպես կոչված իրավապաշտպան շրջանակներ։ Արևմտյան տարբեր դրամաշնորհների լավհամանից 3 տասնամյակ շուրջ օգտվող։ Ազգանները անուններ չասեմ, ավելորդ ակամերաս չկովասնեմ։ Իրենք ևս լռում են։ Այսինքն իրենք լուրը լինելու նաև այն ժամանակ, երբ որ այդ բռնությունները իշխանություն կիրառի։ Եվ սկսելու են բարձրաձայնել, եւ այդ բռնությունների դիմաց ժողովուրդը փորձի ինքնապաշտպանվել։ Այդ ինքնապաշտպանող ժողովրդին իրենք ասելու են օրենքը խախտող ոստիկանների նկատմամբ կամ ոստիկանական հակոստակած կրիմինալի են, որում մենք պրակտիկա տեսել ենք անցյալ տարի եւ ոստիկանական համազգեստով կրիմինալներ, թիկնախմբերն էին, այո։ Ես մյուս քաղաքտուն ես մեկի ժամանակ բավական երկար բացատրում ենք եւ Chevron-ի եւ իր կաննելու ձեւի, որը որ բան չի, ծառայող չի, հա? Արա ախպեր տարբերակով ականած, ծրված, հա? Վասմյորկա գծած, զինվորականը շարքայինից սկսած 45 գոլ այդ կուրս անցած զինվորականը զինծառայող այդպես չի կանում, այն շու նանքին կանում, իսկ ուրեմն այդ այսպես կոչված իրավապաշտպանները վստահաբար իրենք իրենց սև գործ անել են կա երրորդ օղակ։ Երրորդ օղակը դրանք Փաշտյան Նիկոլի գործողությունները բռնությունների, հա, եւ իշխանության հերթական անգամ բռնազավթվան քաղաքական առումով արդարացող քաղաքական, այսպես կոչված քաղաքական ուժերը։ Ես կարող եմ առնվազն 4-ին նշել, որոնք այսօր եւս իրաց լրացավ, այս ամենի չհանդեպ իրենք եւս ընդհանուր քողարկման սցենարի մեջ մտնում։ Կարող ասել Լուսավոր Հայաստան շատ ճիշտ ասում։ Ասենք Մարուկյանը վաղուց արևմուտքին է, եթե ժամանակին դրան այլ ուղակներ են աճացրել, ապա Մարուկյանի բոլոր կախված բանը ինչ որ վրայից կա, բոլորը կախված է եւ արևմուտքում անպտցան կարուսների ձեռքին։ Երկրորդը ազգային ժողովրդական բևեր, որը հիմնվում է հիմնականում Սասնաձորի կազմակերպության վրա։ Մարդիկ են ղեկավար կազմում, որոնք Սորոսի գրասենյակի հիմնադիրներն են, հայտեն հակառուսականությամբ ու անհիմն բարբաջանքներով մտածածին, որ չէ փաստակ չկա։ Այն չեմ ասում, անրաժեշտ են դեպքում, եթե հրաման են ստանում կրակելու, այդ կրակողները շատ չեն, բայց մարդկանց նաև կարողացել են խաբել, հիշում եք հայտնի ՊՊՑ գնդի հրաման ժամանակ։ Այս երկրորդ խումբը սա է քաղաքական առով, որը Փաշյան Նիկոլի քայլերը արդարացնելա։ Երրորդը դա ծեր եւ երիտասարդ պիտարասներ կան, ես այդպես ասել եմ եւ ասում եմ եւ կասեմ, անկախ հպարտ պիտարասներ, Արման Բաբաջանյան, Լևոն Շիրինյան։ Սրանք եւս արևմուտքի գործակալական ցանցներ ներկայացնում կոնկրետ միացյալ նահանգների, եւ չորրորդը Արամ Զավենի Սարգսյան հանրապետություն կուսակցություն։ Նվազագույնը, այն արաների մասին չեմ ասում, սրանք քիչ թե շատ ասենք հայտնի են, հա, հարությունը։ Այս չորսը ապահովելու են Փաշյան Նիկոլի սպասվելի կատարվելի այլանդակությունների քաղաքական քողածածկումը։ Ասելուն այո, իշխանությունը Փաշյանին է, անդիմությունը վատն է, Քոչարյանը վատն է, ուզում է հին ժամանակներ վերցնել, Սարգսյանը վատն է, Արթուր Վանեցյանը վատն է, Գագիկ Ծառուկյանը վատն է, բոլորը վատն են։ Այն սա ճիշտ է, մենք պաշտպանում ենք այս իշխանությունը։ Ճիշտ է, մենք ասենք, չենք անցել ազգային ժողով, բայց մենք պաշտպանում ենք, բայց այստեղ մի բաց կա։ Ես չեմ բացառում, որ Փաշյան Նիկոլ այնուամենայնիվ իր 51% նկարելը ավելի մեծ պայթյուն կարող առաջացնի, քան ենթադրենք, ասենք ինքը նկարում է 30%, ինքը 30%-ը չունի, 20-ը չունի, այս բոլորը փուչիկներ է, որ փչվում է, ինքը իրեն նկարում է 30%, եւ 51%-ի համար այդ 4-ի նշած ուժերի նկարվում է 5-6%։ Այդ 4 ուժերը իր հետ կոալիցիա են կազմում։ Այստեղ մի փոքր ավելի մեղմվում է, որտեղ այն ավելի միայն Փաշինյանը չի, չէ՞, եւս 4 ուժ։ Բայց կարծում եմ, որ այսօր իրապես այս
Խեղկատակ օրվա իշխանություններին իրապես անդիմադիր եւ քաղաքական ուժերը իրենց առաջնորդները հստակ պատկերացնում են, որ նման սցենար եւս կարող է լինի եւ կարծում եմ, որ եթե այս կարգին նկարչություն եղավ եւս ուրեմն անդիմադիրները ժողովրդի փողոցը չեսնեն։ Որտեղ խնդիրը ինքնանպատակ իշխանություն վերցնելը չի։ Մենք գիտենք մեր գերիների հետ կապված, տարածքների հետ կապված, մարդունքների հետ կապված, Ադրբեջանի, Թուրքիայի հավաքությունների հետ կապված, որից է ձևով դիմադրություն չկա, որից է ձևով։ Պարոն Հապետյան, հենց դրան եմ ուզում անդրադառնալ, հենց երեք մենք ականատես եղանք, նորից մի գերի, այսպես ասած, հայտնվեց Ադրբեջանում, գիշերը Փառք Աստծո հետ վերադարձվեց, բայց սա փաստորեն պարբերաբար բնույթ է կրում ու կամաց կամաց հիմա էլ մեզ սովորեցնում են այս տարբերակին, որ ամեն օր կարող է մարդ հայտնվել գերի։ Ավելին ասեմ, գյուղեր կան, որտեղ ադրբեջանցիները մի քանի 100 մետր հեռավորության վրա ունեն բարձունքներով։ Մարդիկ իրենց անասուններին չեն կարողանում առաջացնել, նույնպես եմ ասում։ Ուրեմն տարածքից ժողովրդի հանելու մի քանի ձևեր կա։ Ձևերից մեկը պատերազմ, գրավում ես մարդ փախտում կամ զոհում։ Երկրորդը, երբ որ ստեղծում ես անելանելի, անտանելի պայմաններ, այդ անելանելի պայմաններով մարդուց խլվում է երեք իրավունք, հիմնարար իրավունք եւ ազատություն, որը ի դեպ ամրագրված է նաեւ ՄԱԿ մարդու իրավունքների համապատասխան հռչակագրում։ Դա ապրելու կամ կյանքի իրավունքն է, որտեղ ամեն օր այդ իրավիճակում գյուղացին չգիտի այդ։ Ադրբեջանցին կարող է գիշերը մտնի տուն, ասի ես ես եմ ուզում։ Ուրեմն վիճակ ես, այսինքն անպաշտպան գյուղեր էլ կան այդպես։ Երկրորդը աշխատելու իրավունք։ Մարդը աշխատի, ինչ որ բան ստեղծի, որ կերակրի իրեն ու ընտանիքին։ Հիմա երբ որ ադրբեջանցիները ցանկատարածությունները, արտավայրերը, այգիները ամբողջովին հսկողության տակ են վերցնում կամ վերցրել են, եւ դու չես կարող քո անասունին տանես արտավայր, եթե չես կարողանում հավաքես այն բերքը, որտեղ այդ ցանունես, այսքան քո ապրելու իրավունքը քեզանից խլվում է։ Դու այլ եկամտի աղբյուր չունես։ Եվ երրորդը՝ սեփականության իրավունքը։ Դուր միացյալ նահանգների անկյունաքարային իրավունքներից մեկը սեփականության իրավունքն է։ Եթե մարդ ունի սեփականության Հայաստան Հանրապետության տարածք, որի համար վճարել գնել է, իվան հիմա ադրբեջանցիները խլում են, այսինքն այդ մարդուց խմում են նաև սեփականություն ունենալու իրավունք։ Հիմա այս երեք հիմնարար իրավունքները Փաշինյան Նիկոլի կառավարությունը, որ ի պաշտոն է կոչված էր պաշտպանել, չի պաշտպանում։ Եվ հետևաբար ադրբեջանցիները այնինչ որ հիմա անում են Փաշինյան Նիկոլի իշխանության վերարտադրությունից հետո, սա անթակույց, բացահայտ, ներառել նաև Միջանցկի մասին, որը ոչ նոյեմբերի 9-ի, ոչ հունվարի 11-ի հայտարարությունը չկա, Միջանցկ ուղղակի իրենք պարտադրելու են, չկա փաստաթղթում, բայց իրենք պարտադրելու են, ուժի, իրավունքով պարտադրելու են։ Մեկ-մեկ ինձ հարցնում են, ախր, բայց հնարավոր կլինի, ասում եմ, տեսականորեն օրինակ հնարավոր է գա, որ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի ձագ 94 թվականի խաղաղության հրադադարի ռեժիմի հաստատման մեջ ժամանակ ամրագրվեց նաև Ադրբեջանի 7 շրջանների Արցախի ինքնապաշտպանական ուժերի հսկողության ներքո անցնելու փաստը։ Եղավ, չէ՞, այդ 7 շրջանները ու Ադրբեջանի շրջանները։ Այլ բանը որ դա պատմական Հայաստանի տարածքն է, հայրենիքն է, գերեվարված Տափաստաններից եկած քոչոր ցեղերով, Կովկասյան թաթարներով, թաթար են, հա, այսպես ասենք, բնիկ ժողովրդներ մի կողմ դնում, ավարներին, ուդիներին, դագերին, լեզգիներին, հա, թաթերին եւ այլն։ Հիմա եղավ, չէ՞, այդ փաստը։ Այսինքն 94 թվականից մինչեւ 2020 թվականին 7 շրջան Ադրբեջանն է չէ։ Եվ հիմա ԱՄՆ պետքարտուղարի տեղակալը 3 Բաքվում հայտարարեց, որ պետք է վերադառնալ ԽՍՀՄ սահմաններին։ Սա ինչ վտանգներ է պարունակում ես համար, պարոն Հապետյան։ Ասեմ ձեզ, ուրեմն ինչ ասել է ԽՍՀՄ սահմանները։ Խնդիրը այդ հայտարարությունները պատական չի։ Եվ խնդիրը ինչի, որ ԱՄՆ պետքարտուղարությունը կամ ԱՄՆ ղեկավարությունը որոշել է, որ այս տարածքի շրջանում խաղաղություն ունի։ Մի քանի դեգեներատներ կան, ինչպես քաղաքական գործիչներ, ասում են, բանա, Ռուսաստանը ստեղ ընդդրումներ անում, որ շրջանում ապակայություն լինի եւ այլն։ Այդ տխմարները չեն հասկանում, որ թի մեկ այս տարածքի շրջանում եւ ընդհանրապես Եվրասիական տարածքի շրջանում խաղաղության երաշխավորը, խնդրողը, պարտադրողը, հորդորողը Ռուսաստանն է, իրեն պետք չի պատերազմ։ Պատերազմ պետք է այն երկրներին, ովքեր որ այս տարածքի շրջանում ազդեցություններ թույլացել, ինքը ստիպված դուրս են գալու եւ մնալու միակ ձևը պատերազմն է։ Նայեք, որտեղ Ամերիկան ու Մեծ Բրիտանիա կա, որտեղ ՆԱՏՕ-ն, որտեղ է, ո՞նց են մտել։ Պատերազմով են, չէ՞ մտել։
Չասեն տարածաշրջաններ, Իրաք, Սիրիա, Աֆրիկական մրցամաք։ Եվ հետևաբար Միացյալ Նահանգները մեծ Բրիտանիան ամեն ինչ անում են, որ լինի Բախում, լինի կռիվ, որտեղ իրենք մասնակցություն ունեն։ Հիմա Ռուսաստանը չի ուզում այդ կռիվը։ Չի ուզում, իր համար կարևոր է խաղաղությունը։ Եվ Ռուսաստանի ցանկացած քայլ, նույնիսկ այս դեպքում, որ ադրբեջանցիները բարձունքներ են, չէ՞, վերսնասյունիկով, Ռուսաստան կարող է շատ կոշտ կեցվածքով, չէ՞։ Բայց ինչու՞ չի ուզում, որտեղ այդ կոշտ կեցվածքը սադրելու միջոց է դառնալու Թուրքիայի, իր արմենական կուրատոր Մեծ Բրիտանիայի և Մեծ Բրիտանիա ավագ եղբայր մեզ Միացյալ Նահանգների համար միջամտելու այդ կոշտ կեցվածքին, միջամտելու համարժեք ձևով, որը սկզբունքորեն չի բացառում, որ նաև պատերազմի սանձարձերծման բան կարող է առիթ հա լինի։ Ռուսներին ձեր չտես Ռուսաստանը, ամեն ինչ անում, նույնիսկ ինչ-որ տեղ զիջելով, ինչ-որ տեղ ցավ ապրելով, հա այսպես, հա։ Եվ ուստի և այն իրավիճակը, որի մեջ մենք ենք հայտնի և որ արևմուտք էստող ուզում է, խնդիրը հարավային Կովկասից Ռուսաստան դուրս տնելն է, վստահաբար։ Կան լծված մի քանի ուսակցություններ, այն 4-ը, որ ես նշեցի, ինչն է իրանց միավորում, այդ 4-ը և ևս 14-ը, որոնք ցուցակում կան, ինչն է միավորում։ Ուրեմն առաջին, ազդեցության գործակալներ են, ճշող մեծամասնություն ղեկավար կազմերը, հատուկ ենք չբացահայտված, բայց բացահայտվի գործակալները, ունեն կողակի ստորագրություն են տվել ծառայելու այլ երկրներին։ Երրորդ, այլասերումների, պղծությունների, իր անձանց պաշտպանները և քարոզիչները, բոլորը, օրինակ այդ զույգ պիդարաստները առավոտ ցիրկուն եթեր են տրամադրում սաստատ ծռերին, ազգայնական, քրիստոնեական, պատկերացնու՞մ եք, և արվա այդպես էլ բան են։ Եվ այդ արվամոլները չեն էլ թաքցնում, որ իրանք նաև այդ արվամոլների, իգամոլների կամ այդ պղծվածների քարոզիչներ են, նաև իրավունքների պաշտպաններ են, բռնում այն չի եղել։ Դա ազգայնական, հիմա արևմուտքի ինչա, բոլոր դաշտը, քաղաքական դաշտը, սպեկտրը ամբողջովին եք պիտի վերցնի, չէ՞, լինի վերջին պիդարաստից ծայրահեղ ազգայնական, այդ սաղ տեղերին պիտի լինի, իր գործականը պիտի լինի, ուրեմն երկրորդը դա է միավորում։ Երրորդը ինչա միավորում, իրանք նույն տեղից ֆինանսավորում են, նույն աղբյուրներից։ Չորրորդ, ստանում են նույն տեղից հանձնարականներ։ Հինգերորդ, իրանց ամբողջ գործունեության մեխը հակառուսականությունն է, հարավային Կովկասից Ռուսաստանին դուրս տնելը։ Եվ այդ 4 կազմակերպությունը, և ևս 14 կազմակերպություն, իրենք լծված են մի խնդրի լուծման, հարավային Կովկասից Ռուսաստանի զինական առաջնորդին, զինական ներկայությունը, հետո նաև այլ ներկայությունը դուրս տնելը, ինչու որ հարավային Կովկասը ամբողջովին լինում Ռուսաստանին հարվածելը ՆԱՏՕ-ի կողմից շատ ավելի դյուրին է լինում, մի կողմից հարավային Կովկասն է, մյուսը շուտով Միջինասիայից դուք տեսնում եք ինչ զարգացումներ են գնում այնտեղ, հավկանդամ երկրներին են կարողանում, հա, Ղրղստան, ուրեմն Տաջիկստան։ Պաստորեն Նիկոլ Փաշինյանի առաքելությունը դեռ ավարտված չէ, ինչի համար ինքը կարող է անգամ սեփական որդուն, այսպես ասած, զոհել, երեք շատ ակտիվ քննարկում էր իր որդուն գերի հանձնելու, այսպես ասած, տարբերակը մյուս գերիների դիմաց։ Որդին նախ ռազմագերի չի, Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, որդին ես բան չի ծառայում, այնտեղ ռազմագերիներ են պատերազմի ժամանակ գերեվարված, հիմնականում կան նաև խաղաղ բնակիչներ, բայց որից է նորմալ երկիր, ռազմագերուն քաղաքացական անձի չի փոխի, սկսենք սրանից։ Այն որ Փաշինյան Նիկոլը դյուրին կերպով իր ընտանիքի անդամներին կարող է հեշտությամբ քաղաքական շահի իշխանությունը պահելու համար զոհաբերի, կասկած չկա, բայց բացի մեկից, որ իր վրա իշխում է, իր կինն է, իսկ գիտեք ինչու է կինը իշխում իր վրա, կնոջ ազդեցությունը շատ մեծ է, վստահ եմ ասում, Փաշինյան Նիկոլը այն երեխաները ցավոք սրտի փոքր ժամանակ ողբերգություն է ունեցել, մայրը մահացել է, և այն երեխաները, որոնք առանց մոր են մեծանում, առանց մոր գուրգուրանքի, գորովանքի, խորհուրդների, սիրո, ջերմության, իրենք ամբողջ կյանքում այդ բացումն են և ուզում են լրացնել։ Ավելին ասեմ, այդ կարգի երիտասարդները, որոնք փոքր ժամանակվանից մայր չեն տեսել, իրենք սովորաբար ամուսնանում են անգամ իրենցից տարիքով բավականին ավագ կանացել, որտեղ այդ կնոջ մեջ մորն են նաև տեսնում, հա, մոր խստաբարու կեցվածքը, հորդորները, հա, ինչու՞ չէ նաև խրատնու հանդիմանությունը և այլ։ Փաշինյան Նիկոլի համար երկին միայն կին չէ,
նաև մոր ստատուս ունի Փաշինյանի վրա իշխելու։ Եվ դրա ասում եմ, Փաշինյանը ավար մեկ այնք բոլորին զոհաբեր, ներառել նաև երեխաներին, բայց ոչ կնոջը։ Գինի իր իշխանություն ունի, եւ չեմ ասում, այս քաղաքական դաշտում տեսնում եք որպես ռազմական գործիչ էր Արցախում պատրաստ ժամանակ գործում, հա, փակ տարածքում, որտեղ որոշումներ կայացում արտական գործողությունների, չնելով ոչ զինվորական գործիչ, ոչ դրա իրավունք ունենալու ուրեմն ստատուս, այդ կինը գտնվել է այնտեղ, ու պատահական չէ։ Դե պատերազմի վերաբերյալ էլ ուշագրավ բացահայտումներ արեց Նիկոլ Փաշինյանը, չակերտավոր բացահայտումներ, նա ասում է օրինակ, որ ես տեղյակ չէի, որ բաճկոններ չունեին, բայց անընդհատ զինվորի անդրավարտիք չունենալու մասին խոսող Փաշինյանը ինչպես կարող էր տեղյակ չլինել զրահաբաճկոնների բացակայության մասին, պարոն Ապետյան։ Դե Փաշտեն Նիկոլը, որ հայտնի ստախոս է, որոցը մեկ կասկած չունի, այսինքն նա նույն բանը 5 րոպեվա տարբերությամբ կարող է հակառակ բանը հարյուրավոր, հազարավոր ստեր ասել։ Եթե ին վերաբերմունք ենք ուզում Փաշտյան Նիկոլի հերթական ստի, Սյունյաց ողջուն Փաշտյան Նիկոլին իմ կողմից, թեև ես պարբերաբար նաև ասում եմ, ինքը պոռնը կորթի է և չարին ծառայող անձը, այս մարդը պատահական չի բերվել Հայաստանում իշխանության, քրիստոնյա ուղափար առաջինը քրիստոնեություն ընդունած երկրում պատական չի Փաշտյան Նիկոլին բերված իշխանություն, որտեղ ես ավելի արյուս ձեռքով կարող են արել։ Սմարթը նաև սմարթ միջոցով այդ ուժային կենտրոնը նաև այլ խնդիրներ են լուծում, հա, հարվածում են մեր արժե համակարգին, հարվածում են մեր ինքնությանը, մեր պատմությանը, մեր եկեղեցությունը, սմարթ ձեռքով են, ինչու, որտեղ սմարթը համոզված է, որ դա ճիշտ է, մի բանը, որ մարթը անում է արարք գտնել, որ դա սխալ է, բայց այնուհանդերձ արվում է որոշակի պարտավորությունների ներքո, հա, օրինակ ասենք իմ նշած այդ 4 կուսակցություն, ես վստահաբար գիտեմ, որ սրիկայությունն են անում, հա, օրինակ վիժվածք են, օրինակ ծախուշ ունեն, բայց այդ ամեն ինչը փաթեթավորում են, ասենք բանով, հայնասիրությամբ, օրինակ հանուն հայնասիրության, հանուն մեր երկիրը գաղութատիրական համակարգից ազատելու մտան ՊՊՑ գունդ, չէ՞, գրավեցին, գուն գրավողը գաղափարի մարդ է, չէ՞, բանկոմատ թալանում ես որն է, ձիշովքի թալանող են սրանք, հնարություն ու տես ոնց են, թե Փաշինյան Նիկոլ իր թիմին հնարություն տրվես թալանելու, լափում են, բյուջեն կրծում են, առատից իրիկուն, չէ՞, հետևար ասաց ինչա, որ Փաշինյան Նիկոլը և իր անդրովկյանության տերերը այսօր այս պատերազմի չերևացող փուն են ուզում ավարտել։ Իսկ չերևացող հետևյալն է, Ռուսաստան ամբողջում դուրս բերվի այստեղ, Հայաստանը դառնա Թուրքիայի և Ադրբեջանի ազդեցության գոտի, բայց մեզանից նաև հսկական տարածքներ տվերցնեն, այո, այդ պետքարտուղարության աշխատակցի ասածը վտանգները շատ ակնհայտ է, Հայաստան-Վրաստան կապող ճանապարհը տավուշում այդ գյուղերի հանձնելուց հետո ուղղակիորեն ադրբեջանցիների վերահսկողության տակ, այս շատ լավ գիտեմ, այդ ամեն ինչը 6 տարի սահմանում ծառայել է մեր բանակային կորպուսի ենթակայության տարածքը։ Այլ չեմ ասում, Հայաստանը երկու մաս բաժանող Նախիջևանի այդ հայտի քյարքի գյուղը, ուղղակի բաժանում է, մի քանի օր առաջ Նայիրի Հոխիկյան լրագրող, բական ակտիվ երիտասարդ կա, կարելի ասել ցնցող բացահայտում էր արել, պարզվում է, որ 2017 թվականին Արադի մարզում հիմնարար Մայրուղին ճանապարհաշինական աշխատանքներ վերջում ասֆալտապատում, և պարզվում է, ինչ որ հատված չեն արել, 10-100 կիլոմետր արել են, 4-5 կիլոմետր չեն արել, և Նայիրի Հոխիկյանը ապացուցեց, որ 4-5 կիլոմետր համընկնում է այդ Google-ի համապատասխան ուրեմն սարքերով տեխնիկական, որ հիմա իդեպ սահմանազատում արվում, հա, Google-ի միջոցով, Ադրբեջանի տարածք հանդիսացող քյարքի գյուղի տարածքի ճանապարհ, այդ 4-5 կիլոմետր, ամեն ինչ պլանավորված էր դեռ 2019, այսինքն միայն այդ անուղակի կամ ուղակի փաստը, սա իրոք ցնցող այս, ասում եմ, մենք բազում հիմնավոր, ես տասնյակ հարյուրավոր հիմնավորում եմ տվել շուրջ 3 տարի, թե Փաշինյանը կնոջ են իշխանության բերել, ներառել նաև Արցախի անձնան, բայց այս ճչացող փաստը ուղակի, սա անուղակի չի, անտրամաբանական է 4-5 կիլոմետր ճանապարհ հատվածը չէ ասֆալտապատել, ամբողջ ճանապարհը հարյուրավոր կիլոմետր անց դա չսանում, ընդհանուր դա մեջտեղն է անգնում, հա, քո ճանապարհը Արատի Երեգնաձորի կապող ճանապարհը, ինչ չսանում, եւ դա համընկնում է քյարքի ուրեմն բանում տարածք, որպես ճանապարհը նաեւ հարակից գյուղը, այն Տիգրանշեն անունով հայերեն ապրում, հա, այսինքն 19 թվին պլանավորած էր, որ լինելու է պատերազմ, ուրեմն առաջին
Լինելու է պատը, հենց այնպես որովից է երկիր չի կարող երկիր ղեկավար ասի ես սա տալիս եմ։ Նույնիսկ այս պայմաններով պարտությունից հետո դժվար է չէ՞ Փաշինյանին հանձնելը սա Տավուշը։ Դժվար է չէ՞ այդ գյուղերը։ Դե շատ հեշտությամբ է հանձնում դժվար է ասել։ Այս պայն փաստա որ չէ։ Հիմա Արցախն էլ պատերազմով հանձնեց։ Փաստ է չէ՞։ Որ առանց պատերազմներ կարող է այնպես այնպես հանձնել չեղավ։ Հիմա 19-ին պլանավորած է որ կլինի պատերազմ այս առաջին։ Երկրորդ փաստը որ պատերազմը մեկ դեպի պարտություն կրեմն ու ջաջախի պարտություն։ Երրորդ, որ այդ պարտության հետևանքներով Ադրբեջանը մեծ պայմաններ է թելադրել ցանկացած ուղում։ Չորրորդ, այդ պայմանների մեջ մտնում նաև Ադրբեջանի խորհրդային Ադրբեջանը ինչ որ տարածներ, որը եւս պատերազմի հետևանքով 90-ականների անցել է Հայաստանի զինվաճուժերի կամ Արցախի զինվաճուժ պաշտպանական բանակի հսկողության ներքո։ Այս անչը պլանավորած է եւ այս պլանավորման մեջ մեծ դերակատարումի Փաշինյանիկով ու քաղաքական թիմը։ Այս մարդկանց ոզին, այս մի քանի հազար մեր զովածների արյուննա, մեր հաշմանդամ դարձածների ֆիզիկական տկարությունների ամբողջ կյանքում է տառապանք, որ ինքը եւ իրանք իրանց մտերիմներ ունենան, տասնյակ հազարավոր հայրենա զրկվածներ, հայրենիքի կորուստ եւ նյութական ֆինանսական տասնյակ միլիարդավոր դոլարների կորուստ։ Այսօր համացանցում տեսանյութ կար, որտեղ ադրբեջանցիները սոտկում արդեն ոսկու հանքանյութի արտանման համար, ասեն հսկական արդեն աշխատանքներ տանում են հանքանյութ։ Էլ ինչ պիտի լինի պարոն Նահապետյան, էլ ինչ բացահայտում պիտի լինի, որ հանրությունը իրականում եւ վերջապես թափվի, հա, չգիտեմ, պատգամավորի կողմից Ադրբեջանին ինչ որ նյութեր փոխանցելուց սկսած մինչեւ ամենավերջին խայտառակ բացահայտումները այսօր ամբողջ համացանցն է ողողված, բայց մենք տեսնում ենք, որ հանրային, այսպես ասած, մեծ ցասում, սթափություն դեռ չկա։ Ուրեմն եկեք երկու մասի բաժանենք։ Առաջին, այն տոկոսը, որ ասում են 20-30% Փաշինյանին այնուհանդերձ պաշտպանողի այդպես չէ։ Ես ինքս եւս այդ մասնագիտության բաղական մոտ եմ, իրազեկ եմ, իմ ընկերները որոշակի կոնկրետ մեթոդներով եւս հարցում անում են։ Իրականում Երևան քաղաքում Փաշինյանին ունի 1-3% ուրեմն աջակցություն, 1-3%։ Շրջանում առավելագույն 10%։ Ոչ ավել, ոչ 20, ոչ 30, ոչ 35։ Ուրեմն սա գերցիկա ինչի մասին, որ հակառակողում ասում, այսինքն ժողովուրդը չի պաշտպանում իրեն։ Ճշող մեծամասնություն։ Այլ բանա, որ այդ իրեն չպաշտպանողները մի մասը Քոչան անդրում, մի մասը Վանեցյան, մի մասը Վարգանչ եւ այլն, հա, այլ բանա։ Այսինքն ինքը առնվազն ունի 90%-ից ավել հակառեյտինգ։ Ըստ գերագույն վիժվածքից միշտ ասել եմ ու ասել եմ, գերագույն վիժված Փաշինյան Նիկոլ ունի 90%-ից ավել հակառեյտինգ։ Եվ այդ 90%-ի մասին եւ գիտեն Ռուսաստանի Դաշնության դեսպանությունը եւ Միացյալ Նահանգների Դաշնության դեսպանությունները, որտեղ իրենք եւս փակ հարցումներ են արում, այդ փակ արցունքներով այն ուշակի ինֆորմացիա արտահոսքեր գնում է։ Ամենաբարձր հակառեյտինգ ունի։ Հիմա սա առաջին, եւ երկրորդ, դուք երբ ասում եք, ինչու ցասումը չկա։ Ցասում լինելու համար կեցված դրսեւոր, հա, համաժողովրդական։ Այս կորստի ցավը պիտի մեր ժողովրդը զգա, ցավոք սրտի, այդ կորստի ցավը կամ սուքը, որ ավելի կորստից հետո, եթե նաև դա մարդկային կորուստները, սուքա չէ լինում։ Ասենք մարդը գումարը կորցնում, այն սուք չի ապրում, հա, ցավը կորցրեց կամ բիզնես կորցրեց, սուքը հիմնականում կապվում է, երբ որ մարդը հարազատ է կամ հարենիք է կորցնում կամ աստուն է կորցնում, հիամեն ժողովուրդը այդ սուքը չի ապրում։ Ես ձեզ վստահաբար ասեմ, որ եթե դա լիներ համատարած, այդ սուքը իրապես ոչ թե լացուկոցով, հա, շորերը պատրելով, մոխի գլխին նստելով, այլ այդ սուքը ապրողը, կորուստյան ցավ ապրողը ինքը պետք է հասկանալ, փորձեն մտածելիս քի եղավ։ Չէ, առաջին հարցը էս։ Նիկոլ Փաշինյանը դրտվեց դրա պատասխան, ասում է Աստված երեսեր թեքել մեզնից։ Պարզվեց պատերազմում մեղավորը ոչ նախկիններն էին, ոչ մեկ, այլ Աստված էր։ Փաշինյան Նիկոլը Վերանուփագի Աստուանուն չտա ընդհանրապես։ Այդ վիժվածքը Տեր Աստուծո անունից ցուրտ տեղը միտում։ Օ՜, Փաշինյան Նիկոլը Հիսուս էր ասում, Աստված ասում, ով այդ գոլ ասի։ Այդ բացված, այդ բացության ворջը, այդ ներս զավակը։ Ոնց կարենի Աստուծո մասին խոսակը ինչու բաներ ասի։ Հիմա եթե վերադառնանք եւ խոսքս այդ առնու ամփոփեմ, ասում եմ Փաշինյան Նիկոլը իրեն այդ սիրող ժողովրդի
ճշող մեծամասնությունը իրավիճակը չի կարողանում գնահատել, որ ինքը գնահատի, որ կորուստ ունի, որ զավակներ իրեն են։ Այ դու չես ճանաչում, բայց այն հարևանի զավակը նաև քո ցավն է։ Դու ես ցավը ապրում, հա կորուստյան ցավը ապրում ես։ Հայնիկի կորուստը Արցախը քո հետ առարկայապես կապ չունի, այնտեղ տուն չունես, բարեկամ, բայց այդ հայնիկ կոչվածը ևս քո կորուստն է, հա։ Այ որ ժողովուրդը այդ սուքը ապրել, սխալները կսկսեր հասկանալ եւ հետո կհասկանա թե ինչ մեղքերի դաշտից է եղել այդ սխալները, հա, ինչ մեղավորությունն է։ Եվ դրանից հետո այդ մեղքերը երբ որ գիտակցում ես եւ գտնես որ այդ սխալ ես արել, կես քայլ այի դեպ ասեմ բանանելը, ապաշխարելը, զղջալը, դարձի գալը։ Ես բառացիորեն ասեցի այն մեխանիզմը, որը նոր կտակարանում կա։ Եվ դրա համար երաններից մեկը մերտերը մեզ սովորացնում է, հիմա Երանի սքարներին նրանցնա մխիթարությունը։ Այսինքն ով սքում է իրապես այդ մեխանիզմով, կորուստի ցավով, սխալով, մեղքի գիտակցումով, ապաշխարությամբ զղջումով հասկանում է, երաշխավորած էլ չի անի, չէ՞ քայլը։ Համաձայն եք։ Իհարկե։ Բայց հիմա մեր ժողովուրդ չի զգում այդ ցավը։ Հասկանում եք, այսինքն մարմնի մի մասը մեր ժողովրդի նյարդերը չեն աշխատում, այդ ցավի ազդակները չկա։ Դա մեր ասենք, որ այնտեղ մենք գերներ ունենք հարուներով, անետ կորածներ հազարներով, եւ ես վերջերս իմացեք, որ դիակները որտեղ ոնց էին պահում, ասենք ոչ գինու պատրաստման ժամանակ, իսկ դա աշնանն է լինում, չէ՞, բերք հավաքելուց հետո, չէ՞, մեկ էլ բանը ամռանը գինու փառատոն, իհարկե այդ իմաստը գինու փառատոն չէր, փորձում էին արեմիցյան քարշակին կենտրոնները մասնագիտական փորձում էին հասկանալ, լավ մեր ժողովուրդը դուրս կգա ու տալ խմել, ինչ որ մի բան։ Դրանից հետո էլ Նիկոլ Փաշինյան շատ վստահ հայտարարել, որ գերիները կան եւս մի քանի ամիս։ Ապրեք, շատ ճիշտ եք, շատ ճիշտ եք, այսինքն իրենք երբ որ տեստ արեցին, որտեղ նոց ասեն, գինին աշնան է լինում, գինու փառատոնը աշնան է, իսկ հիմա ավրան սկզբից չի արեցին, իրենք տեստ էին անում, այլ պատրվակ չդրեցին, դա պիտի մարդկանց նաեւ հրավիրեն ինչ որ անվճար բաներ խմելու ու երաժշտություն լսելու, հա, այսպես ասենք։ Այդ որ տեստ արեցի, նա տեսան, որ այո, բավականի չափ զանգված կա, իհարկե ասեց, թե հիմա գերի այլի թոմանը ինչ արի։ Եվ նորից եմ ասում, մեծ հաշվով այս ամենի չի աղբյուրը, ճիշտ է, ժողովուրդն է իր քաղաքական էլիտայով, բայց մեզանից յուրաքանչյուրը մեր ընկալումներով։ Մենք մեզանից դուրս չփնտրենք այս բոլոր պարտությունների առաջներթին մեր մեջ։ Ես գիտեմ, մենք ինչ ենք կարել։ Ես չեմ ասում, որ մենք մեղավոր ենք, բայց հավաքական առումով հայ ժողովուրդ կոչված կամ Հայաստանի քաղաքացիները, իրենք սոցիում է, հա, մեզ միավորող բաներ կա, հա, մեր քաղաքացիությունը, մեր ցակումը, մեր մշակույթը, մեր կրոնը, հա, մեր արժեհամակարգը մեզ միավորում է։ Ես չեմ ասում գենետիկական միավորում է, հարազատ ենք, բարեկամ ենք եւ այլն։ Հիմա այդ սոցիումը աղճատված է, անջատված այդ կապերը, որը որ երևացող ու չերևացող կապեր են, դա թուլացած է։ Հիմա դա պետք է ուժեղացնել եւ քաղաքական ուժերի նաեւ խնդիրն է, որպեսզի հավաքական առումով դա ուժեղացվի, նոր քաղաքական ուժը, որը որ հայտ է ներկայացնում կամ հաղթող այս իշխանություններին, ինքը պետք է հասկանա, դա ամենակարևոր խնդիրներից մեկն է, որտեղ մնացածը հետո հետևանք է, տարածք վերել, հաղթել, զենք ունենալ, փող ունենալ, բարեկեցիկ կյանք, այդ բոլորը հետևանքներ են։ Իրականում այդ թիմը պետք է ստեղծի, թիմը ժողովուրդն է, այդ ժողովուրդը պետք է առավել ամուր իրար հետ կապված լինեն, սիրով, հա, իրար օգնելով, աստուն հավատարիմ մնալով, սա կարևոր բաներ են։ Մենք առերևույթ մտածում ենք, որ չէ, դա այդքան էլ կարևոր չի, բայց դες վստահեցնում եմ, այս են ինչ որ մենք ունենք, այս պարտությունը, ինքը հետևանք է, դե ասեմ, պարտություն։ Պարոն Ապետյան, դուք նշեցիք ամենավատագույն սցենարները, ինչ հնարավոր է, իսկ դրանից խուսափելու ճանապարհ կա, նկատի ունեմ հետ ընտրական, հա, գործընթացները, որոնք հնարավոր են լինել։ Տեսականորեն ամսի 21-ը պատրաստվում են որպես մարտի 1 եւ ավելի ցանր զարգացումներ։ Այո, կան, անհնար բան չկա։ Խնդիրն այն է, երբ որ սրա մասին մենք հրապարակավ ամեն օր ամեն ժամ ես վտանգի մասին ասում եմ, այսինքն դու բացահայտում ես հակառակորդի թաքուն ծրագիրը։ Հակառակորդը մտածում է, բայց երբ որ ես սկսեմ, պարզի որ ժողովրդը սկզբունքորեն լրիվ իմ դեմ է։ Եվ ինքը ընկրկելու է, մտածելու է, չէ, այս ճանապարհով չգնամ, յուրիշ բան մտածեմ, հա։ Դա բար մեր խնդիրն է, զանգվածային լրատվամիջոցների խնդիրն է, այս վտանգի մասին օրը 24 ժամ բարձրացնել։ Եվ այնպես չի, ես արդեն որպես մասնագետ եմ ասում, երկրորդ մասնագիտությունը պաշտպանության նախարարություն ծառայելու ժամանակ ես այդ կառույցի ղեկավարներից մեկն եմ եղել։ Շատ հրաշալի պատկերացնում եմ, ինչպես կարելի է
ցախողել հակառակորդի լուրջ գաղտնի պլանը, եթե դրա մասին վաղուրոք դու բարձրացնում ես։ Հավանականություն շատ մեծ է, որ ցախողի։ Այսինքն նա, ինչպես ասում են, գեղցի շուստրությամբ կրուտի դիտեղ չի ունենա, այլ չի կարա բացատրել, որտեղ այն ինչ որ ինքը պետք է հիմա ինքը ասի, թե վաղը այ ոնց ինչ։ Մենք այսօր ասելու ենք, որ դու վաղ ես ես ասելու։ Որտեմ քո նպատակ ես հա, քո գործողությունը սան են միտված, քո տերս այն անելու։ Եվ դա ամեն օր տյասվի։ Այնքան որ ամեն մարդու որ հարցնեն, օրինակ ասի, հա, իսկապես սրիկայություն կլինի, եթե ամսի 21-ին Փաշյան Նիկոլը կրիմինալն ասի կրակեք։ Մենք այդ կրիմինալ կոկորտը կկրցենք։ Այլ որ այսպես լինի մարդիկ իմանան, բնականաբար այդ դեսպանատան մասնագիտական խմբերը Միացյալ Նահանգների, ԱՄՆ-ի, Գերմանիայի, Ֆրանսիայի, այնտեղ ես հասկանում որ այս տարբերակով ճիշտ չի Փաշյանին, ուրիշ բան կարասեն կարող։ Ասենք Փաշյանը մեջտեղից հանում են, բերում են իրենց սրտի թեկնածուին։ Իսկ իրենք պայստային տարբերակներ վստաբար ունեն, միայն Փաշյան Նիկոլը չի։ Հուսանք, որ անվնաս կավարտվի այս քարոզարշավը, շնորհակալություն հետաքրքրության համար։ Ես ուրախ եմ։